Վայրեր Սամվել Կարապետյանին կանանքի տարան եկեղեցուն պաշտպանելու համար։ Արդար է ըստ ձեզ նման մարդկանց կալանավորելը։ Իհարկե ոչ։ Եկեղեցուն կպնել չի կարելի, ոչ մեկը այդ իրավունքը չունի։ Պատմության մեջ նման բան չի ելել, որ երկրի ղեկավարը եկեղեցուն կպնի կամ եկեղեցով զբաղվի կամ եկեղեցուն թելադրի։ Չի ելել եկեղեցուն թելադրող։ Եկեղեցուն թելադրում է Աստված։ Ճիշտը ճիշտ չէ, բայց դե իրանք իրենց ձևա ճիշտ են համարում, իրանց ուզածին հասնում։ Ոչ։ Չպետք է կալանավորեն էլի։ Խի են կալանավորում։ Ինչ համար է կալանավորում։ Ինչ արել նա։ Մենակ եկեղեցու չպաշտպանել, ժողովրդին է պաշտպանել։ Եկեղեցի ժողովրդինն է, ոչ թե մի անհատ մարդու։ Մի բան էլ ասեմ, թուրքը ինչ գործ ունի, որ մեր երկրում եկեղեցական բան, եկեղեցում տեր փոխի։ Ոչ, իհարկե ոչ, ամեն հայի պարտքն է եկեղեցին պաշտպանելը։ Գոնե խոսքով, եթե ոչ գործով։ Ոչ, իհարկե ոչ։ Սամվել Կարապետյանն էլ է շատ ժողովրդի համար օգնել, շատ-շատ է օգնել։ Շատ, ես լսելով, թեկուզ էլի իրան չեմ ճանաչում, բայց լսել եմ, որ ինքը բարեգործող մարդ է, ինքը շատ է մարդկանց օգնել։ Չի կարելի, չի կարելի։ Եկեղեցի մեր սրբությունն է։ Մենք եկեղեցու ենք դարեր շարունակ։ Որ թվից էլ է սկսած քրիստոնյա ազգ ենք, չէ՞, առաջի պետությունն ենք։ Չի կարելի, թե այս մարդու, որը, ասինքն ինքը բան է պարում էլի։ Եկեղեցի եթե պահում եք, պաշտպանում, ինքը շատ չունի այդ մոմենտին։ Այդ մոմենտին ինքը շատ չի իրականացրել։ Չէ, դա արդեն արդար չի։ Ինձ էդի արդար չի։ Ինչու՞։ Դե ինքը ուզում ա, որ էդ եկեղեցին մնա, խե պետք է ասեք իրեն ձերբակալեն, ինչի էդի։